կարևոր ես կյանքում, կապ կա քանակում, թե որակում, սկզբից իմացի քեզ գրել են ցուցակում ու որպես ունեմ որակոնը, կամակոր չլնես քալլետ կտան կամ արջից կգցեն կլնես զորակոն, տենց շարունակես ապրել կարողա միամիտ հայտնվես լրի ուրիշ մոլորակոն, կարևորը գնահատես մորդ, հիվանդ վախտ մոտոնես ջուր տասնիկում, մեկ ասես թե նես ինքը հանգիստ չի նայեմ թե դու ոնց ես հիվանդ սատկում, ժամանակ չի լնելու հետո ողես սխալդ կյանքը ոչ մեկ հետ չի կատակում, կյանքն ապարտվում թե դու մեկ ավերջում սաղս ենք մահվան դատապարտվում. Ասում են մարդ կա ելել աշալակն աշխարի, մարդ էլ կա աշխարն աշալակում, կան դաժե մարդիկ անի մաստապրող, որ պախկում են ուրիշի շլակում, պարզ զեղի, որ չտուժվես անտեղի, ու չսխալվես ոչ մի հաշվաշում, թե չէ վիզը ծռած կնայես կտնաս ուրիշներն են մաշնավագում. Սաղս էլ ասելիք ունենք, կարևորը որնա որ չի հարգում, ապրում եք բնազդով մենա, հետա կարևոր չենք հերքում, որնա կարևոր կարևորների, լինում է չի լինում ապրում ենք ենք հետում, դժգոհ ենք կյանքից, դժգոհ իրերից, դրա համար մտքեր ենք գրում կարդում. Կարևորը որնա, ահա որը որնա, կարևորը ինչնա, էն ինչ էլ կա քիչա, կարևորը դուրնա, որ բացրնի հյուրգա, ներսը իրան դուրգա, ներսը իրան դուրգա, կարևորը որնա, ահա որը որնա, կարևորը ինչնա, էն ինչ էլ կա քիչա, կարևորը դուրնա, բացրնի որ հյուրգա, ներսը իրան դուրգա, ներսը իրան դուրգա. Ինչը հավես ունեք, արա դրեն նայեմ եք։ Նկարիչ Նիկոլայ Գյուրջյան։